Գորիկ Գուրգենի Հակոբյանի մասով։ Ուզում եմ հավաստիացնել, որ այս 4 հոգուց որևէ մեկի դեմ անձնական ոչինչ չունեն։ Անձնական խնդիրներ չկան, չեն եղել այս 4-ի հետ, կամ քաղաքական կամ շահի պաշտպանության խնդիրներ։ Այս մի հարցը ընդհանրապես Գյումրու շահի եւ արժանապատվության պաշտպանության հարց է։ Ես չեմ գտել մեկին ճիշտ ասած, որ կարողանա զարմանալ, թե ինչի ենք այս տեսակ նախաձեռնություն հանդես բերել։ Գյումրու պատվավոր քաղաքացու կոչումը կրելու համար գյումրեցի լինելը խիստ անբավարար է, ծնունդով գյումրեցի լինել։ Գորիկ Գուրգենի Հակոբյանի կենսագրության մեջ այդ մի դրվագն է, որ համընկնում է Գյումրու պատվավոր քաղաքացու կոչման հնարավոր ինչ-ինչ չափորոշիչները։ Բայց ինչպես գիտեք, մեր պատվավոր քաղաքացիների ցանկում կան մարդիկ, ովքեր ծնունդով գյումրեցի չեն։ Ապա ուրիշ էլ ինչ, որ մի արժանիքի համար է այս մարդը արժանացել Գյումրու պատվավոր քաղաքացու կոչման։ Պատմական տեսանկյունից պատմությունը բազմաթիվ օրինակներ ունի, երբ մարդիկ ինչ-որ մի ժամանակահատվածում հերոսացվել են, հետո իրենց գործով վարքով պարքով ապացուցել են, որ կամ իրենք փոխվել են, կամ սխալ են հերոսացվել, և հակառակը շատ հնարավոր է։ Գորիկ Գուրգենի Հակոբյանի մասով ես շատ եմ որոնել հիմքեր հասկանալու համար, թե տեսնես Գյումրի քաղաքին վերած ինչ օգուտների համար է այս մարդը արժանացել այդ կոչմանը։ Գիտեք, սա տեղի ունեցել 2006 թվականին Սերժ Սարգսյանին Գյումրու պատվավոր քաղաքացու կոչում տալու միաժամանակ ազգային ժողովի ընտրությունների նախորդին։ Եվ որևէ ինչ-որ ողջամիտ բացատրություն չեն գտել, ճիշտ ասած։ Հանգուցյալ լինելու հետ կապված։ Ես ամենասկզբում ասացի, որ մարդը կարող է լինել հանգուցյալ, բայց պատմությունը հանգուցյալ չի լինում, կոչումները հանգուցյալ չեն լինում։ Ես առաջարկում եմ, խնդրում եմ այս խնդրին նաև պատմական իրադարձություններ կերտողի տեսանկյունից։ Մենք չանենք, հաջորդ սերունդներն են սա անում։ Հիմա Գորիկ Գուրգենի Հակոբյանի տված վնասների մասին։ Այն, որ անպարտավան էր, ներողություն, ապացուցված կա, YouTube-ում տեսանկյունները կան, մարդիկ, ովքեր իրենց հարցով դիմում են, ասում են ոչխար եւ այլն, ես հենց թողնեմ, լավ էմոցիոնալ էր ինչ էր։ Գորիկ Գուրգենի Հակոբյանը եղել է ազգային անվտանգության ծառայության պետ 2008 թվականի մարտի 1-ին, երբ Երևանի փողոցներում Քոչարյան Ռոբերտի հրամանով եւ անմիջական ղեկավարությամբ իրականացվել է խաղաղ ցուցարարների կոտորած, առնվազն 10 հոգի գնդակահարվել է Երևանի փողոցներում։ Ինչ են արել այդ մարդիկ? Ցույց են մասնակցել, բողոքել են կերծված ընտրությունների դեմ։ 10-ից մեկը ոստիկան, մեկը զինվորական, 8-ը շարքային քաղաքացիներ։ 130 հոգի քաղաքական բանտարգյալ է դարձել այդ ժամանակ։ Ձերբակալվել է 1500-ից ավելի մարդ։ Մոտ 150 հոգի մարմնական վնասվածք է ստացել։ Դրան հաջորդել է 380,000 մարդու արտագաղթ անցած 10 տարիների ընթացքում։ Ոչ մեկը չի կարող լուրջ դեմքով հայտարարել, որ Գորիկ Գուրգենի Հակոբյանը ԱԱՑ պետ է, կապ չունի այս ամբողջի հետ։ Եվ մասնագիտական մի բան ասեմ. Քոչարյան Ռոբերտը, խախտելով սահմանադրությունը, 8 թվականի մարտի 1-ին Երևանի վարչական տարածքում սահմանել է արտակարգ դրության վիճակ, որը ապարանի կերպով նաև տարածվել ամբողջ Հայաստանի Հանրապետության տարածքում։ Գորիկ Գուրգենի Հակոբյանի անմիջական հրամանատարությամբ, ղեկավարությամբ, հանձնարարությամբ Հայաստանի բոլոր զանգվածային լրատվամիջոցներում մարտի 1-ի երեկոյից նստեցվել են ազգային անվտանգության ծառայության աշխատակիցներ, նրանք նստեցվել են նաև տպարաններում, որոնք 20 օր շարունակ գրաքննել են և արգելել են ազատ խոսքը Հայաստանի զանգվածային լրատվամիջոցներում։ Մեր հիմնարար ազատություններից մեկը սահմանափակողը եղել է Գորիկ Գուրգենի Հակոբյանը։ Սրանք հաստատված տերևություններ են։ Մնացածը իր անգործությունը, հիշում եք ըստ երևույթին, մարդկար ստորագրություն ուներ տված Հայաստանի չհեռանալու մասին։ Գնում, հասնում է արտասահման, արևան երկիր, թշնամի երկիր, ասուլիս է տալիս,
Որ սահմանով էր գնացել։ Գուրգենիչի ղեկավարած ազգային անվտանգության ծառայության հսկած սահմանակետը անցնելով։ Սա հանցավոր անգործություն է եւ այլն եւ այլն, մի խոսքով։ Ես ավարտում եմ այս դիսով, բոլորիդ կոչ եմ անում եւս մեկ անգամ որոշել, եւս մեկ հոգու անունից մաքրել Հայաստանի ներողություն, Գյումրի քաղաքի պատմությունը։ Արել են ժամանակին, սխալ են արել, ստիպված են եղել, չգիտեմ, ճնշումների տակ են եղել եւ այլն եւ այլն, հայտարարել ազատվել է այս ծանր ժառանգությունից։ Շնորհակալություն։ Հարցեր կա, զեկություն։ Չկան երեկներ, հետո։ Քանի որ Գուրգենի Հակոբյանին անձամբ ճանաչել եմ, այդ ժամանակ, այդ տարիների յուրաքանչյուր կոչում պետք է նաև ժամանակի կտրվածքով, թե ինչ կտրվածքով, ինչ պայմաններում, ինչ ավականին կամ ժամանակի քաղաքապետը տվեց այդ կոչումը։ Դրանք մարած հիմնավորման մեջ շատ թերի է, թե ինչու ենք այս մարդում հավասարեցնում մյուս երեկի հետ, որովհետև մեր ոչ պաշտոնով, ոչ կատարած գործունեությամբ համատեղելի չեն։ Եվ ես այդտեղը չկա, իհարկե հիմնավորումը շատ թերի է, կարելի լրացնել, չկա նաև այն հանգամանքը, թե ինչ պայն, ինչի համար տրվեց այդ կոչում, իսկ ես հիշում եմ անձամբ իրեն ելույթը, որ ասեց վերջապես կարողացա ծննդավայրիս համար մի լավ բան անել, մուշի ֆինանսավորման հարցը լուծելու ժամանակ։ Այդ ժամանակյալ ես իմի չեմ կարող ամսաթվով բանով ասել, բայց որ բառացի հիշում եմ իրեն խոսքերը, իրեն հպարտությունը, արդեն դա չեմ կարող այս պարագայում չասել։ Դրանք մարած մենք քրիստոնյա ժողովուրդ ենք, ճիշտ է, օրենքը չի աշկերտում, որ մենք մահացած մարդու կոչումից ելնենք, բայց մենք քրիստոնյա ժողովուրդ ենք և գիտենք, որ մեռած մարդկանց համար կամ խոսում ենք լավը, կամ ոչ մի բան։ Մի մենք ինչ ենք այս մեռած մարդուն հավասարեցնում մյուս երեքին, չգիտեմ, մեր խմբակցությունը երևի մենք դեմ ենք վերաբերվում։ Ուրիշ Անարգելի Գինաստոյան, շնորհակալություն երկրի համար։ Մեռածների հետևից կամ լավ կամ ոչինչ, այդ արտահայտությունը տարածվել է ցավոք կրճատ։ Իրականում ստորակետ կա դրանց, լուրջ եմ ասում, բացի ճշմարտությունից։ Մեռածների մասին կամ լավ կամ ոչինչ, բացի ճշմարտություն։ Ուրեմն, այս որոշումներից որևէ մեկի մեջ հղում չկա մյուս որոշումների, այսինքն կապակցություններ չկա։ Ուղղակի բոլորս հասկանում ենք, որ քարյակով է առաջարկվել, էլի մարդիկ կան իդեմ։ Եվ որոշման նախագծի ու հիմնավորման մեջ որևէ կապակցություն չի տրված, ոչ Սերժ Սարգսյանի, ոչ Ռոբերտ Քոչարյանի, ոչ Լևոն Սարգսյանի։ Դե ասվեց, որ 4, մենք կարող ենք ամեն ինչ մի հատ վերել, որոշեցինք բոլոր իրավիճակները, հա։ Հիմնավորման հետ կապված, հիմնավորումը ուղիղ վերցրած է ավականու կանոնակարգից եւ ոչինչ այլ։ Գյումրու համայնքի պատվավոր քաղաքացու կոչմանը կարող են արժանանալ այն քաղաքացիները, ովքեր իրենց երկարամյա անբասիր աշխատանքով, բացառապես բացառիկ մեծ աշխատակով նպաստել են համայնքի բարգավաճմանը։ Հիմա մենք մեկ բանավոր վկայություն ունենք ձեզնից, որ իրենք օգուտ են տվել համայնքին, ունեն իր խոսքերից, հա։ Ես համարում եմ, որ ես էլ բերեցի հակափաստը, թե ինչ վնաս են տվել ոչ միայն Գյումրի քաղաքին, որտեղ Գյումրու ԶԼՄ-ներում էլ է մարդ նստեցրել բերանները ծեփելու համար, այլև ամբողջ Հայաստանի զանգվածային լրատվամիջոցներին, խոսքի ազատությանը և հավաքների ազատություններին, մարդու իրավունքներին և այլն և այլն։ Ես համարում եմ, որ բոլոր են մարդիկ, ովքեր բարեխղճորեն իրենց գործը կատարում են, բանվորը, հավաքարարը, շինարարը, ինժիները, վարորդը, անհամեմատ ավելի շատ են արժանակյուն ու պատվավոր քաղաքացու կոչմանը, քան նրանք, ովքեր մեծ բարեգործություններ են արել քաղաքին, բայց դրա հետ մեկտեղ սահմանափակել են մեր հիմնարար իրավունքը։